բարի եկեք ասենք, Աստծո ժողովրդին, ոնց եք, լավ եք, ուրախ եք, Արաքյալ ասում է, ամեն օրեն ուրախ եղեք, այո, մենք պետք է որ ուրախ լինենք, որտեղ մեր առջև մի ուրախության բան կա, մի աբակա ունենք մենք, որ ակնկալությամբ սպասում ենք այդ օրվան. Երբեմն աշխարհի մեջ նեղություններ էլ ունենք, բայց ոչինչ, մի օր դրանցից էլ պիտի ազատվենք. Եվ երկնքում մեր հավիտենական ուրախությունը, խաղաղությունը արադավորող որևէ մի բան պիտի չլինի. Ամեն բան անցավ, ահա, այն օրատորի վրա նստած էր, ասեց, ամեն բան նոր գնեմ. Փառք Աստծո, այդ ուրախությունը ունենք մենք, այդ հույսը ունենք մենք, և մենք գիտենք, որ մեր հույսը մեզ ամոթով պիտի չթողնի. Այդ հույսը հաստատված է մի վեմի վրա, որի անունն է Իսուս Քրիստոս. Նա երեկ այսօր և հավիտյան նույնն է, փառք իր անվանը. Այսօր եկանք դարձյալ դերոջը խոսքը մտիկանելու, խոսելու և բաշտելու մեր Աստվածը, շնորհակալություն հայտնելու, երկելու, որտև ինքը միայն արժանի է այդ բոլոր բաներին. Ուրեմն, մենք սկսեցինք մի քանի քարոզներ իրար հետ կապված խոսել այն բանից հետո, որ երբ որ մենք հայտնության գրքի 10-րդ գլխի մեջ մենք հանդիպեցինք այնտեղը, որտեղ գրված էր, որ և 7-րդ հրեշտակը, երբ իր փողը հնչեցնի, այն ժամանակ Աստծո խորհուրդը պիտի գադարվի, Աստծո խորհուրդը պիտի գադարվի, և ինչ էր այդ խորհուրդը, որոշ չափով դրա մասին խոսեցինք. Մենք տեսանք, որ սկզբնական շրջանում դիեզերական խաղաղություն կար, որևէ պրոբլեմ չկար դիեզերքի մեջ. Բայց ահա ինչ եղավ, այն քերովպեն, որը կադարյալ էր ստեղծված, և Աստված ասեց նրա համար, ինքը կադարելության գնիքն է, դրանից ավելի բարձր ստեղծված չկար, Աստծո ձեռքերի կադարյալ գործն էր դա. Եվ այս ստեղծվածը իր իմաստության, իր գեղեցկության պատճառով սիրտը հպարտացավ և ասեց, ես Աստված մնեմ. Այսպես եղավ, երբ որ դիեզերքի մեջը խաղաղությունը խանգարվեց, ներդաշնակությունը խանգարվեց, և այս քերովպեի հետ միասին բազում հրեշտակներ էլ աբստամբեցին, և երկնքի մեջ բաժանում առաջ եկավ, երկույթյուն առաջացավ. Աստված երբեք թույլ պիտի չդա, որ դիեզերքի մեջ երկույթյուն լինի, բաժանում լինի, պետք է լինի մեկ, մեկ Աստված, մեկ կամք, մեկ տերություն և թագավորություն, մի աբանություն, մեկություն, այսպես պիտի լինի, և դիեզերական խաղաղությունը պիտի թագավորի. Աստված երբեք թույլ չի տա, որ երկու լինի, երկու ուժեր լինեն, երկու գաղափարներ լինեն, բարին և չարը լինի, և այնտեղից էլ սկսվեց. Երբ Սատանան աբստամբեց, իրեն հետ էլ բազում հրեշտակներ, երրորդ մասը հրեշտակների, և բաժանում առաջացավ։ Ես անցյալ առիթով բավական դրա մասին խոսել էի, նրա անցյալի մասին որոշ օրինակներ բերինք Սուրբ Գրքից, և նրա վաղճանի մասին էլ որոշ չափով խոսեցինք, տեսանք, որ նա աստիճանաբար անգում ունենալով ի վերջո միջով դժոխք պիտի հասնի։ Հետո Աստված ինչ արեց, գետնի փոշից առավ և մարդը շինեց, ուրեմ մեկը երկնքից գադարյալը ստեղծվեց և ընկավ, իսկ մյուսը մարդը, աթամը, ինքը հողից առնվեց, ամենացած
ոտքի դակ եղած մի մատերիալով ասենք, գոյության եկավ մարդը, որպեսի, ինչպես Եզեկիել Մարգարեն է ասում, որպեսի ջրասուն ձարերը իրենց գլուխը վերջը վերցնեն։ Այդ ջրասուն ծարերը ասածը մարդիկն են դրանք, մարդիկն են։ Իրենց գլուխը վերջը բարձրացնեն այն ծարը, որի օրինակով մենք անցյալ անգամ էլ խոսեցինք, որը ներգայացնում էր Սատանան, ինքը գլուխը բարձր էր, բոլորի վրա իշխող էր, ինքը սաղարթախիտ էր, բոլորը իր դակն էին, այս այլաբանական բաները բոլորը գան։ Ուրեմն ասված մարդը ստեղծեց, իր պատկերով ստեղծեց, բայց ինչ եղավ, Սատանան երբ որ տեսավ, որ Աստված մի օրենք տվավ Ադամին, ուրախացավ։ Ուրախացավ, ասեց, հիմա, քանի որ այս օրենքը գա, ես կխապեմ, ես կխապեմ, և մարդուն կզրգեմ ես, Աստուծ կբաժանեմ, և իր ունեցած իշխանությունն էլ ձերիցը կխլեմ, ամահությունն էլ կխլեմ, դեսնեմ թե ինչպես մարդը պիտի ելնի և մինչև Աստծո աթոռի աջ կողմը պիտի նստի։ Որտև Աստծո խորհուրդը այդ էր, ինչ էր Աստծո խորհուրդը, Սատանան գործանել, և ընկած մարդը, որը գետնի հետ հավասար էր, բարձրացնել մինչև իր աջ կողմը նստեցնել աթոռի վրա, որին ցանկանում էր Սատանան։ Սատանան շատ լավ հասկանում էր Աստված ինչ է անում։ Եվ ուրախացավ, հիմա ասաց կխապեմ, և իրոք էլ Աստված թույլ տվավ Սատանային, ես սկզբից էլ խոսեցի, թե ինչի համար Աստված թույլ տվավ Սատանային, որպեսզի մարդու անգման պատճառ լինի, որտեղ Աստված պատճառներ էր որոնում, որպեսզի Սատանային լավ ձևով դատապարտի։ Եվ ընկած մարդուն էլ, նրանք, որ գահավադան, վեր բարձացնի, նստեցնի այն դեղը, որտեղ որ Սատանան ինքն էր փափագում։ Ինչ զարմանալի են Աստծո գործերը, ինչ խորհրդավոր են նրա ծրագրերը։ Եվ Պողոս Առաքյալը մի անգամ Հռոմեացի ստղթի մեջ զարմանքով է ասում, «Օ՜, Աստծո իմաստության, գիտության, խորունգություն, ինչպես անքննելի են նրա ճամփաները, խորհուրդները»։ Իրոք էլ։ Եվ Սատանան խապեց։ Եվ որ խապեց, ինքը ի օգուտ իրեն գրանցեց, որ հաղթեց ինքը, ուրախացավ, որ մարդը ընկավ, մարդու և Աստծո միջև բաժանում առաջացավ, անցյալ առիթով էլ ասեցինք, մարդը գործերեց այն իշխանությունը, որ ուներ, իր ամահությունը գործերեց, և շատ բաներ գործերեց մարդը, Սատանան խապեց իրեն։ Բայց Աստված արդյոք ինքը դգարացավ, որ Սատանան այսպես խապեց, ամեն բան խանգարեց, ծրագիր Աստծո և այլն, իհարկե ոչ։ Ես անցյալ անգամ էլ ասեցի, որ Աստված իր ուխտը ոչ թե հողի չինված Ադամի հետ էր, այլ վերջի Ադամի հետ, վերջի Ադամ, վերջի Ադամը պիտի գար։ Կորինթացի ստղթի մեջ է գրված, առաջին մարդը երկրեի է հողեղեն, բայց երկրորդ մարդը երկինքեն է, և դեր է ինքը։ Ուրեմն առաջի Ադամը գործերեց, առաջի Ադամի հետ եղած այդ ուղտը ասենք որոշ, ձախողվեց, բայց Աստված իհարկե ինքը ամենագետ է, գիտե ինչ է անում ինքը, և ինքը մի նոր Ադամ հանեց, այսինքն վերջի Ադամը,
Ինչի ասում վերջի ատամ, չգիտեմ անցյալ անգամ ասել է, թե ոչ, մենք ատամ ասելով հասկանում ենք, ինչ ենք հասկանում, բոլոր մարդկության համաբարունակությունը, ատամը ինքը մարդկային ցեղի գլուխն է, երբ ասում ենք ատամ, դա մեր գլուխն է, մարմնավոր մարդկանց գլուխն է ինքը, մարդկային համաբարունակությունն է ատամի մեջ, վերջին ատամով ատամել ասելով մենք հասկանում ենք նոր մարդկային սերունդը, որոնք Սուրբ Հոգիից են ծնված, նոր վերածնված մարդկության համաբարունակությունն է Քրիստոսի անձի մեջ։ Մենք ատամի մեջ ինչ որ ժառանգեցինք, դա ատամից ժառանգեցինք։ Եվ երբ որ Քրիստոսի եկանք մենք վերստին ծնունդով, ինչ որ Քրիստոսի մեջ կա ժառանգաբար, մենք ժառանգեցինք Քրիստոսից։ Թե անմահությունը, թե հավիտենական կյանքը, Աստծու հետ ունեցած մեր հաշտությունը, մեր աբական, մեր ամեն ինչը։ Եվ Աստված փոխանակ անհատներին նայելու երկու անձնավորության է նայում, առաջին ատամին և վերջի ատամին։ Առաջի ատամը ով է, ինչ է, ինչ է ներգայացնում Աստծու առջև, և վերջի ատամը ինքը ով է և ինչ է ներգայացնում Աստծու առջև։ Ուրեմն մեկ մարդով մահը մտավ աշխարհ, մեկ մարդով էլ վերջի ատամով էլ գանքը։ Տեսնում եք, հավատքով մենք ինչերի կարող ենք ժառանգ դառնալ։ Աստծո փրկությունը ձրի է, ձրի, Քրիստոսի մեջ, հավատքի միջոցով։ Ուրեմն Աստծո ուխտը վերջի ատամի հետ էր, որի ելքը պիտի լիներ երկնքից։ Երբ որ Սատանան իմացավ, որ կնոջ սերունդը իր գլուխը պիտի ջախջախի, գարտեց, որ Եվան է, և Եվայի առաջի սերունդը Գայենին մարդասպան շինեց, և երևի տեղ խնդաց էլ մեկ հատ, բայց հետո տեսավ, որ չէ, հասկացավ, տեսավ, հասկացավ, որ չէ, դա չէր, ուրիշ մեկն է, որ պիտի գար, և իր գլուխը պիտի ջախջախեր։ Անշուշտ Սատանան ամենագետ չէ, շատ բաներ էլ չգիտե ինքը, բայց ժամանակի ընթացքում մարգարեություններից ինքը հասկացավ, ինքը հասկացավ, դրա համար, երբ որ Հիսուսին դարավ անապատը փորձելու, ասեց գրված է քեզի համար, ուրեմն գրվածքը գիտեր, գիտեր Հիսուսի համար ինչ էր գրված։ Եվ հետո հասկացավ, տեսավ, որ այդ չէր, ու ինքը հետևում էր, ու երբ ժամանակը լեցվեց, ժամանակը եկավ, Աստված իր որդին ղրգեց, որ գնոջ մե եղավ։ Ինչ է նշանակում, երբ ժամանակը լեցվեցավ, ուրեմը ժամանակ գոյություն ուներ, որի ընթացքում վերևից պիտի հայտնվեր վերջի ատամը, Քրիստոսը, և գույսից մարմին պիտի առներ։ Մենք սրանով հասկանում ենք, որ ամեն բան ծրագրված է։ Ես ձեզի ուրիշ առիթով էր ասեցի, չէ, որ Գործարակելոցի մեջ գրված է, Աստված ազգերը դարածեց, նրանց սահմաններ դրավ, և բնակության ժամանակ սահմանեց, որ մեզին խարխապելով Աստված գտնեն։ Ուրեմն ազգերին ապրելու ժամանակ տվողը Աստված է, նրանց երկրի սահմանները տվողը Աստված է, եթե այսօր որոշ ազգերը անիրավված են և նրանց սահմանները բռնի գերբով տիրացել են, մի օր Աստված նրանց ձեռքից պիտի առնի, և ում համար որոշել էր Աստված, նրանց էլ պիտի դա։
Երբ ժամանակը լեցվեցավ, երբ ժամանակը լրացավ, Աստված իր որդին ղրկեց։ Մենք կարդում ենք Եփեսացից առաջի գլխի դասամարը, այնտեղ գրված է, որ ժամանակներին լրանալուն Աստված, որպեսզի դնդեսության մեջ ամեն բան բովանդակե Քրիստոսով, ինչ որ երկինքը գա և ինչ որ երկրի վրա։ Քրիստոս պիտի ամփոփի Աստծո ընտանիքը, ցիրուսան եղած ոչխարները, պիտի ամփոփի, պիտի մեկացնի, մեկ պիտի անի, և որ ժամանակները, դնդեսության ժամանակները լրանան, և որ ժամանակը գա, և Հիսուս եկավ, և տեսանք դարձյալ Եփեսացի ստղթի մեջ կա, ինքը եկավ երկուսը մեկ անելու, և իրար հետ եղած թշնամությունը վերացնելու, և միջնաբադը, այսինքն թշնամությունը քանդելու, Հիսուս եկավ հրեա հեթանոս միացնելու, որտև երկուսն էլ հավասարապես մեղավոր էին Աստծո առջև։ Եվ դնդեսության լրանալուն Հիսուս պիտի գար, պիտի բովանդակեր Աստծո ընտանիքի ժողովուրդը, պիտի բովանդակեր, ուրեմն ժամանակ գոյություն ունի։ Մենք երբեմն վրազում ենք, ասում ենք, Տեր, երբ պիտի գաս, ուշանում ես և այլն, բայց եթե սրանից 100 տարի առաջ եկած էլ, մենք ինչ պիտի անեինք այն ժամանակ։ Ուրեմն ժամանակ գոյություն ունի, ժամանակի մեջ պիտի գա, որոշված է։ Երբ ժամանակը լրացավ, Աստված իր որդին ղրկեց, որ գնոջմէ եղավ, և հենց նա էր, որ օձի գլուխը պիտի ջախջախեր։ Դրա համար Սատանան Հիսուսի ծնված օրվանից գրնգագող հետևում էր դրան, որպեսզի կարողանա գործանի, բայց հայրը նրա հետ էր միշտ։ Նա չկարողացավ Հիսուսին ոչ մեկ բան անելու։ Եվ որ իր մարմնավոր եղբայրները ասեցին, այս տոնին ինչու չես գնում Երուսաղեմ, եթե մեկ ուզում է ինքը իրեն հայտնել, պետք է աշխարհին հայտնի, ինչու չես ելում, և Հիսուս ասեց. Ձեր ժամանակը միշտ պատրաստ է, այսինքն, երբ ուզեք Երուսաղեմ կգնաք, կամ չեք գնա, արևդուր գանեք, կամ չեք անի, ինչ որ ուզեք, այն էլ գանեք, բայց իմ ժամանակս իմ ձերքը չէ, ասեց Հիսուսի ժամանակը հորը ձերքն էր, նա ինքը իրենից ոչ բան չէր անում, Աստված ուր դանում էր, գնում էր, ինչ ասում էր, նա էր խոսում, այնպես որ անհնարին էր, որ Սատանան կարողանար Հիսուսին մի վնաս հասցնել։ Հիսուս երբ որ եկավ, 30 տարեկան եղավ, ինքը գնաց Հորդանան մգրտվելու, դրանից հետո Սուրբ Օգին արավ անաբատ տարավ, անաբատ տարավ, որպեսի Սատանան գա և փորձի իրեն, որպես վերջին ատամ, որպես մարդ։ Հիսուս այնտեղ փորձվում էր որպես մարդ։ Երբեմն ասում եմ, որ Հիսուս Աստված էր, այո, Աստված էր, բայց նա չեկա որպես Աստված ապրելու։ Օրինակի համար ինքը 5000 հոգու գերագրեց անաբադի մեջ, բայց փորձության ժամանակ անաբադում ինքը անոտի էր, ինքը Սատանան ասում է, դե քարեր ասածով հացելնի, ինչ է սոված մնացել։ Ինքը եկել էր ուրիշին սպասավորություն անելու, ոչ թե ինքը իրեն, իրեն սպասավորություն անողը հայրը պիտի լիներ, նրա հացը հայրը պիտի դար։ Եվ Սատանան տեսանք, որ ճիշտ 3 օրինակներով, ինչպես որ եթեմական բարդեզում խապեց ինքը, և այն և ատամին խապեց, աչքի ծանգություն, մարմիրի ծանգություն, և այս աշխարի հբարդությունը կամ անբարդավանությունը։ Նույն այս 3 փորձություններով մոտեցավ Հիսուսին, որ խապի, և ինչ եղավ, խայդարակված հերացավ ու գնաց։
Ինքը Անաբադից վերադարձավ եւ սկսավ հոգեի զորությունով քարոզել, երկինքի արքայությունը քարոզել։ Եվ մենք կարդում ենք Ղուգաս 10-րդ գլխի 18 համարի մեջ, ասեց աշակերտներին, «Դեսնում էի սատանան, փայլագի պես երկինքից վար է ընկնում»։ Հիսուս արդեն դեսնում էր, որ սատանան աստիճանաբար գործնում է իր ուժը, իր իշխանությունը։ Նա գամաց-գամաց իջնում է դեպի անդունդը, փայլագի պես արագությամբ նա իջնում էր, գործանվում էր։ Երբ հարություն արավ, Մատթեոս 28:18 համարի մեջ կարդում ենք, աշակերտներին ասեց. «Երկինքի եւ երկրի բոլոր իշխանությունը ինձ տրվեց իմ հորից»։ Գնացեք եւ քարոզեք։ Երկինքի եւ երկրի բոլոր իշխանությունը Հիսուսին տրվեց։ Եվ ելան քարոզեցին։ Մենք կարդում ենք դարձյալ Հովաննու ավետարանի մեջ 14-րդ գլուխն է, 16-րդ գլուխը. «Ես գերտամ ասավ եւ Մխիթարիչը ձեզի գուղարգեմ»։ Ու երբ Մխիթարիչը գա, ինքը երեք բան պիտի անի, ասեց Հիսուս, երբ որ Սուրբ Օգին գա։ Նախ եւ առաջ, երբ որ Սուրբ Օգին գա, մենք պիտի իմանայինք, աշակերտները պիտի իմանային, որ արդեն Հիսուս դեղ է հասել եւ իր արած քավությունը մարդկանց փրկելու համար ընդունելի է եղել, հավանել է Հայրը, եւ Սուրբ Օգին պիտի ուղարկի։ Հորը խոստմունքը Սուրբ Օգին պիտի ուղարկեր։ Ու երբ որ Սուրբ Օգին գար, աշխարհը պիտի հանդիմաներ մեղքի համար, արդարության համար եւ դադաստանի համար։ Մեղքի համար պիտի հանդիմաներ, որ ինձ չեն հավատար։ Ուրեմն ամենամեծ մեղքը հասկանում ենք, որ Հիսուսին չհավատալն է։ Սխալ մի բան անել չէ, այլ Հիսուսին մերժելն է ամենամեծ մեղքը։ Եվ դա Սուրբ Օգին պիտի հանդիմանի։ Երկրորդը արդարության համար, որ ես իմ հորս քով գերտամ, եւ ալ ինչ չեք տեսներ։ Հիսուս երկրի վրա ցույց էր տալիս, որ ինքը Աստծո որդին է եւ ինքը Մեսիան է։ Բայց ինչ եղավ, ինքը դգարությամբ մատնվեց եւ ձեզելով, խայդարագելով խաչահանեցին ու սպանեցին։ Ուր մնաց իր արդարությունը։ Ուրեմն ձախողվեց, այդպես էին մտածում հրեաները այն ժամանակ։ Բայց Հիսուս ելավ փարքով, որը աջ կողմը նստավ։ Եվ եթե մարդիկ չհավատան նրա արդարությանը, որ միակն է, որ հորը աթոռի աջ կողմը նստած է, որ միակ բարեխոսն է, որ միակ ճամփան ճշմարտությունն է, եթե չհավատան, սատանայի հետ միասին միջև դժոխք պիտի իջնեն։ Երորդը ասեց, երբ ինքը աշխարհ գա, պիտի աշխարհը հանդիմանի դադաստանի համար, դադաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դադաբարդված է։ Ոչ թե նա պիտի դադաբարդվի հետագային, այլ արդեն դադաբարդված է։ Այդ ժամանակ սատանան արդեն դադաբարդված էր ինքը։ Դրա համար Հիսուս ասեց, «Տեսնում էի նրանք այզագի պես վար էր ընկնում, փայլագի պես»։ Եվ եթե ներկա աշխարհը սատանային ընկերացած եւ երկնային բաներին, փրկության, Հիսուսին, հորը մերժելով միանան սատանային, դադաբարդված են։ Անավադ աշխարհը, ում որ վստահել է, հիմա ապրում է,
այդ անօրենը, որը հապշտագեց Ադամի ձեռքից իշխանությունը, դարձավ ինքը այս աշխարհի իշխանը, գարավարիչը, եթե մարդիկ միանան նրան, գործված են, գործված են, որտեղ նա դադաբարտված է, ուշտ է շուտ նրա իշխանությունը պիտի վերցվի և պիտի գնա գրագի լիճը, և մարդիկ պիտի գնան նրա հետևից գրագի լիճը, ուրեմն քանի ժամանակը մեր ձեռքն է, մենք պետք է որ խելացի լինենք և ընդունենք Հիսուս Քրիստոսը որպես մեր անձի փրկիչը և կարողանանք ազատագրվել, բարձրացվել այն նոր աշխարհի համար, որը մեզ համար Աստված Հայրը պատրաստել էր։ Երբ Սուրբ Հոգին գա, ինքը պիտի հանդիմանե աշխարհը։ Ո՞վ է տեսնում Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին տեսնող գա, որ հանդիմանի նրան։ Ո՞վ է անելու դա, դա ո՞վ պիտի անի, մենք պիտի անենք։ Հավատացյալները պիտի անեն դա։ Նրանք պիտի ասեն, որ նա դադաբարտված է, եթե նրա հետևից գնանք, դեպի գորուսն ենք գնում։ Մենք պիտի կարոզենք, որ Հիսուսին չհավատալը ամենամեծ մեղքն է։ Եվ Աստված մարդկանց չի դադում, Աստված պիտի չդադի մարդկանց, որտեղ մարդիկ մեղավոր ծնված են, բայց պիտի դադի նրա համար, որ իր նախախնամած, պատրաստած ձրի փրկությունը Քրիստոսը մերժում են մարդիկ, այ դրա համար։ Որտեղ ամենևին տարբերություն չունի, մեկը լավ հավատացյալ է, մյուսը վատ հավատացյալ է, մեկը շատ մեղքը գործել, մյուսը քիչ մեղքը գործել, այստեղ դա չէ խնդիրը, ապա բոլորն էլ մեկ են Աստծո առջև, հավասարապես, բարձրապես մարդիկ Հիսուս Քրիստոսը մերժելու համար, և այդ բաները մենք ենք, որ պիտի աշխարհին դեղյակ պահենք։ Ուրեմն Քրիստոս փրկագործությունը կատարեց խաչի վրա և փառքով համբարձավ ու նստավ հորը աթորի աջ կողմը։ Գարտանք Եբրայեցիս առաջի գլուխը և երրորդ համարը։ Որ իր պարքի լույսն է, Հիսուս հորը պարքի լույսն է, իր էյության բում բատկերը, որ իր զորության խոսկովը ամեն բան կբռնե, իր անձով մեր մեղքերը սրբելով, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Այնպես է թվում, որ այնտեղ երկնքում երկու աթոր կա, մեկի վրա Հայրն է նստած, մյուսի վրա որդին է նստած, բայց եթե ավելի ուշադիր լինենք, կտեսնենք, որ այնտեղ մեկ աթոր կա, և Հիսուս ասեց, այն, որ գահաղթե, ինձի հետ իմ աթորս պիտի նստի, ինչպես ես էլ հաղթեցի, ու իմ հորս հետ իր աթորը նստած ենք, ինքը հորը հետ նույն աթորի վրա է նստած։ Ուրեմն իր անձով մեր մեղքերը սրբելով, բարձրեր Աստծո մեծության աջ կողմը նստավ, և Հայրը ասեց, նստե իմ աջ կողմս, մինչև թշնամիներդ ոտքերիդ պատվանդան դնեմ։ Եվ հաջորդ գլխի մեջ մենք կարդում ենք, որ վերջին թշնամին մահն է, այսինքն սատանան, որ մահվան վրա իշխանություն ունի, և բոլոր մեղավոր աշխարը, պիտի դադաբարտվեն նրանք, ուզեն թե չուզեն։
Մատթեոս 22:44-ի մեջ էլ գա գրված, Սաղմոս 110-ի առաջի համարն էլ գա, և ուրիշ տեղեր էլ գան շատ։ Հիմա մի քիչ տարբեր ուղղությամբ էլ խոսենք։ Ինչ է անում այժմ Աստված։ Աստված ինչ է անում։ Աստված հպարտներին ցածրացնում է մինչև դժոխք։ Եվ խոնարհներին էլ բարձրացնում է մինչև երկինք իր աջ կողմը նստեցնում է։ Ժամանակին մեկին դվել էինք այս Սատանայի գիրքը, որ գա, որտեղ այնտեղ խոսում եմ, 6 քարոզներ կան, որ Աստծո ծրագիրն էր, որ մարդում պիտի դանի, հասցնի այնտեղ, մեկը գարտացե գայթակղվել էր, որ ոնց թե մարդում պիտի տանի, իր աջ կողմը նստեցնի, բայց հետո չէր շարունակել, չէր գարտացել մնացածը, որ այդ խոստումը վերջի ատամի համար էր, վերջի ատամով մարդկանց համար էր։ Դրա համար երբեմն, եթե մեզի անհասկանալի բաներ լինի, մենք ամիջապես մերժելու չնայենք։ Մի գուցե Աստված գբացի մեր հոգու աչքը, միտքը գբացի, և մենք ավելի լավ կհասկանանք, որովհետև Աստծո խոսքի մեջ շատ գաղտնի խրտին բաներ էլ կան, մինչև այսօր գարտում մենք նոր-նոր բաներ ենք սովորում։ Ուրեմն Աստված բարձրին առնում, իջացնում է ամենացածր տեղը, հետո էլ ցածրին բարձրացնում է վերև։ Աստված հպարտներին հագարակ է, գրված է, լավ է, որ ես կարդամ մի համար, Եսայի մարգարեությունից, 57-ն է, և 15 համարը։ Քանզի այսպես կսե բարձրը ու բարձրյալը, որ հավիտենականության մեջ կբնագի, ու անոր անունը Սուրբ է, ես բարձր ու Սուրբ տեղը կբնագիմ, բայց կոտրած ու խոնար հոգի ունեցողի հետ եմ, որպեսի խոնարներու հոգին գենթանացնեմ, և կոտրած սիրդը ավրեցնեմ։ Հակոբոս առաքյալն էլ է ասում, Պետրոս առաքյալն է ասում, այն էլ է գրած իր թղթի մեջը, առաջին Պետրոս 5-ի մեջն է, Աստված ամբարդավաններին հագարակ է, բայց խոնարհներին շնորհք է տալիս ինքը։ Սատանան ապստամբեց Աստծո դեմ, Աստված չի կարող հանդուրժել, նրան պիտի գործանի, նրան պիտի մինչև դժոխքի չեցնի, և մարդուն էլ պիտի բարձրացնի, Քրիստոսով իր աջ կողմը պիտի նստեցնի։ Աստված է բարձրացնողը, իջեցնողը, Նաբուկոդոնոսորը հպարտացավ, այս Բաբելոնը ես չշինեցի, և նրան ասվեց, իշխանությունը քեզնից գնաց, ով Նաբուկոդոնոսոր, կենդանիների պես պիտի լինես, և դաշտի խոդը պիտի ուտես, այդպես էլ եղավ, մինչև 7 ժամանակ անցնի։ Անասունների պես դաշտի մեջ անասունի պես էր ապրում, գիրակտությունը գործերեց, ինչ արեց մարդը, և խոդ էր ուտում, մինչև 7 ժամանակ անցավ, չգիտենք 7 տարի էր, թե որքան էր, ի վերջո խելքը գլուխ է եկավ, և Աստված այդ վիճակից հանեց նրան, և ասեց, հիմա է, որ հասկացա, ասեց, որ միակ Աստվածը երկինքն ու երկիրը ստեղծող ինքն է, որ ուզածին գիչացնի, և ուզածին էլ կբարձրացնի։ Այո, Աստված այդ է անում, ում ուզում է իջացնում է, ում չի ուզում իջացնում է, ում ուզում է բարձրացնում է, այդպես է անում Աստված։ Սակայն շատ կարևոր մի բան էլ գա այստեղ, մենք նկատի ունենանք, թե քերովբեն, որ ապստամբեց, Սատանա դարձավ, և թե մարդը, նա իր գադարելությունից ընկավ, հպարտացավ, ընկավ ինքը,
եւ մարդուն էլ հողից վերցրեց, որբեսի հետագայում որևէ բարձենալու, հբարձանալու արի չունենա ինքը։ Հիմա ձեզանից որևէ մեկը, բոլորս էլ երգին կնանք, Հիսուսի դեմ գաբստանվենք, որտեղ մենք գիտենք Հիսուս ով է, ինչ կյանք են գաբրել Հիսուսի հետ այստեղ, չէ, ուրեմն Աստված այնպիսի մի բան է անում, որ հետագայում ամենևին նման բան մեկ էլ չպատահի, որպեսզի երկինքի խաղաղությունը չարադավորվի։ Տեսնում եք, մենք հիմա Հիսուսին որքան լավ ճանաչենք, նրա հետ ապրենք, մեկ հոգի, մեկ սիրտ լինենք նրա հետ միասին, շատ կարևոր է, շատ կարևոր է, Պարք Աստծո, որ մարդը ինչ է, որ զանիգակը հիշես, Դավիթ մի տեղ ասում է, մարդը որդ է ասում է, մարդը ինչ է, որ զանիգակը հիշես, իրոք մարդը ինչ է, որ ապագանություն է մարդը, հող է, ապագանություն է մարդը, բայց տեսեք ինչ ծրագիր կա ապագայի համար, մարդու համար, ինչ ծրագիր կա, իսկ անհավատը ասում է, ու դեմ խմեմ այսօր մի հատ կյանք կա, ոչ, մենք այդպես պիտի չասենք, մենք պիտի նայենք ապագան, մեզի համար փարած, փարքի ապագա կա, Քրիստոսով, դերը ամենից էլ արժանացնի։ Ինչ է մեղքը, մեղք ենք ասում, չէ, ինչ է մեղքը և ինչ է անում մեղքը, նրա հետևանքները, մեղքը այս կամ այն սխալ բանը անելը չէ, մեղքը անձնավորություն է, մեղքը անձնավորություն է, և առաջի մեղքը եղավ այդ ընգած քերով են, երկրորդ մեղքը եղավ Ադամը։ Այս կարդամ ձեզի Եզեկիելի մարգարեությունից դարձյալ 28-ը, որտեղ որ մենք բավական խոսեցինք այնտեղից, տեսեք ինչ է գրված, երկրորդ համարը, դեր Եհովա այսպես կսե, որովհետև քու սիրտդ հբարձրացավ, ու ըսիրտ է ես Աստված մնեմ, Աստծո աթոռը կնստեմ, 16 համարի շարունակեմ, ու մեղ կործեցիր, ուրեմն ինքը ասեց, ես Աստված մնեմ, ու մեղ կործեցիր, ես ալ քեզ Աստծո լեռնեն իբրև բիրց վարնեցի, քու գեղեցկությանդ համար սիրտդ հբարձրացավ, քու վայելչությանդ պատճառավ, քու իմաստությունդ ավրեցիր, ես ալ քեզ գետինը նետեցի։ Ուրեմն մեղքը անձնավորություն է, մեղքը ես իմ Աստվածն եմ ասել է, այդ է մեղքը։ Եվ Սատանան ասեց, ես Աստված մնեմ, Աստուծո մոտ, աթոռին մոտ կնստեմ, բարձրելուն նմանվեմ և այլն։ Ուրեմն այս միտքը, այս բանը, որ ինքը փափագեց այդպես, դա նշանակում է, ես իմ Աստվածն եմ, այդ նշանակում է, որ ինքը Աստծուց բաժանվեց այլևս, երկինքի մեջ բեգությունը խախտվեց, երկու տարբեր ուժեր գոյացան, չարը և բարին։ Այդ է, ես իմ Աստվածն եմ, ասելը մեղքն է։ Եվ Աստված էլ քերովպեին ասեց, որովհետև քու սիրտը հբարձրացավ, ասեցիր ես Աստված մնեմ, ես էլ քեզ Աստծո լեռնեն կամ երկինքի դրախտեն վարնեցի դեսարան լինելու, դեսարան լինելու։
Եվ ես այ մարգարին ասում է, պիտի ասեն նրան, «Վայ, դու էլ մեզին նմանեցար, մեզին մեզ տգարացար, դու որ ազգերը նգուն է իրանում»։ Այո, ազգերի առջև հայդարակ պիտի անի Աստված, մինչև դժող պիտի իջնի։ Մեղքը բաժանում է դնում քերովպեի և Աստուծո միջև։ Նա աստիճանաբար գործնում է իր նախկին թե գեղեցկությունը, թե զորությունը, թե իշխանությունը և ի վերջո դառնում է ինքը վատից ավելի վատ, դառնալով Աստծո հանդեպ հակարագորդ, թշնամի, բանսարգու, սատանա։ Մենք տեսնում ենք սատանայի սկզբնական վիճակը, մենք տեսանք Աստված ասեց, գովեց կատարելության գնիքն էր ինքը, բնավ քեզնից իմաստություն չբախվեց, ահա դու Դանիելի ավելի իմաստուն ես, ամեն գաղտնիքը գիտես, և գեղեցիկ էր ինքը, ու զորավոր էր ինքը, ինչ եղավ։ Այժմ մենք երբեմն մարդիկ նգարում են սատանային, ինչպես են նգարում, քերով պեին, գոտոշներով, բոչերով, իր գեղեցկությունը գործրեց, մեղքը այլանդագում է, դա թե լինի մարդ, թե լինի մի հրեշտակ, Աստուծո բաժանումը մարդուն այլանդագում է, նա որ հզոր մեկն էր, մենք տեսնում ենք ի վերջո հայտնության 20-րդ գլխի մեջ, գրված է, որ երկինքից մի հրեշտակ իջավ և շխտավ ուներ ինքը, և սատանային բռնեց, կապեց և անդունդը փակեց վրան։ Այնտեղ գրված չի, որ հրեշտակների խումբ է գա, որ զորով բռնեն մի գերպ իրեն, կամ զորավոր մի հրեշտակ, մի բարձ հրեշտակ, ոստիկանի պես եկավ գալանավորեց, շխտայեց և անդունի մեջ է գցեց։ Ուրեմ գնալով ինքը դգարանում էր արդեն, դգարանում էր։ Սատանան աշխատում է ամեն երբ գոնե, ինչ որ ձևով իր փափակը իրականացնի։ Այսինքն Աստծո պես գահանստի և փառավորվի և բաշտամունք ընդունի։ Եվ դա պիտի տեսնենք, երբ որ Նեղության շրջանի ները գա, և դաջարը գարուցվի, և ները դաջարի մեջ պիտի նստի, որպես Աստված պիտի բաշտվի։ Եվ ների մեջ մենք գիտենք, որ Սատանան վարը ընկավ վիշապը և գերբարանավորվեց այդ Հակաքրիստոսի մեջը, որը կոչվեց գազան, ու գազանին բոլորը պիտի երկրպակեն։ Սատանան այդքանը իր մուրազին պիտի հասնի, 3.5 տարի միայն։ Հիսուս ասում է, որ նա սկիզբեն է դե մարդասպան է և ճշմարտության մեջ չգեցավ։ Երբ նա սուտ է խոսում, բուն իրեններից է խոսում, որդև ինքը ստդախոս է և անոր հայրը։ Այդպես խապետ չէ, ատամին սուտ խոսետ, պիտի չմերնեք ասեց, բայց մարդիկ մերան և մերնում են։ Նրա մեջ ճշմարտություն չգա, ասում է Հիսուս։ Ուրեմն ինքը գնալով, ինքը իր այդ նախկին ունեցած փառքը, փայլը գործրեց ինքը։ Սատանայի օրենքների մասին մի քանի բան ասենք։ Ինչ օրենքներով է գարավարում Սատանան ներկա աշխարհը։ Ինչ որ Աստծո օրենքներին հակառակ է, դա իր օրենքն է։
դա սատանայի օրենքն է։ Էլի ասեմ, ինչ որ աստծո օրենքներին հակառակ է, դա սատանայի օրենքն է։ Ես ասում եմ, հակառակորդ, հակառակ։ Դա մենք այստեղ Գաղատացից թղթից մենք ունենք այնտեղ Սուրբ Հոգու բդուղը, 9 բդուղներ կան այնտեղ, որ ներկայացնում է, նախ գրում է մարմնի գործերը, հետո Սուրբ Հոգու բդուղն է գրում, և այսպես է, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնմտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուժգալություն. Այս 9 բդուղները, առաքինությունները, սրանք Քրիստոսի օրենքներն են։ Ես անցյալ անգամները ձեզի ասել էի, չէ՞, որ մենք օրենքի դակ չենք, այսինքն մենք օրենքը բայելով չէ, որ պիտի մենք փրկվենք կամ արդարանանք, բայց մենք Քրիստոսի օրենքի դակ ենք, որը սիրո օրենքն է, որը ազատության օրենքն է, և սրանք Հիսուսի օրենքներն են, սերը, խնդությունը, խաղաղությունը, այս օրենքները մեր բարդականությունն են, որ մենք այդ օրենքներով շարժվենք։ Սրա դիմաց սատանայի օրենքները կոնտրաստի բերենք, սեր, Սուրբ Հոգու բդուղը, նրանը ադելություն, խնդություն, դխրություն, խաղաղություն, կրիվ, երկայնմտություն, անամպերություն, քաղցրություն, դառնություն, բարություն, չարություն, հավատարմություն, դավաճանություն, հեզություն, գոռոզություն, ժուժգալություն, ագահություն։ Տեսնում ենք, որ եթե մենք կառավարվում ենք Քրիստոսի օրենքներով, և պետք է, որ կառավարվենք, և պետք է, որ ջանք անենք, որ այդ օրենքներով կառավարվենք, որովհետև մեր դերոշը հաջելի էր այդ բաները, և մենք տեսանք անհավատ մարդիկ հակառակը դրա, ինչ որ գարտացինք, այդ սատանայի օրենքներով են կառավարվում և ապրում են մարդիկ։ Եվ որքան որ սատանան չարանում է, իր օրենքները ավելի դաժան և խիստ են դառնում։ Եվ այսօր ապացույցը այն է, երբ նայում ենք մեր շրջապատը, ներկա մարդկությունը, ինչ ձևով են նրանք ապրում, դա արդեն փաստվում է։ Եթե մենք հետ գնանք մի 100-200-300 տարի հետո, ավելի ազնվություն կար աշխարի մեջ, այն աստիճան չարացած չէին, հիմա մարդիկ դարձել են սանձարձակ, և Պողոս Սարաքյալը ասում է, վերջին օրերը չար ժամանակներ պիտի կան, և մարդիկ պիտի լինեն անձնասեր, արզատասեր, հբարդ, հայուհիշ և այլն շարքը, և դա այդ սատանայի օրենքներով շարժվում են, և մենք էլ այդ օրենքներով շարժվում էինք, Աբստամբության որդի էինք դարձել, չէ մի ժամանակ։ Լավ, մեր ժամանակը ավարտի մոտեցավ, ես սրա վերաբերյալ դարձյալ ասելիքներ ունեմ, և որ ավարտեմ դրանք, մենք պիտի սկսենք արդեն երկրորդ կալստյան յուտը շարունակել։ Դերը օրդնի, եղբայրներ, քույրեր, համբերություն դա մեզի Աստված, դերոչը գալուստը մոտ է, այն որ գալու է, պիտի չուշանա և պիտի գա։ Բարք Աստծո։